Արտակ միանգամայն տարբեր խաղակեսեր եղան, առաջինում զգացվեց, որ մերոնք լավ են խաղում, բայց երկրորդում ինչ-որ բան չստացվեց։ Ինչ ստացվեց? Նեշի, որ երկրորդ խաղակեսն էլ վատ սկսեցինք, նորմալ սկսել էինք, կարևորը դեմի 5-10 րոպեն էր, որ նորից ճնշմանը դիմանայինք ու համերա գտել էինք խաղի թելը, ուղղակի կոպուտ սխալի համար պատժվեցինք ու այսպիսի թիմերը հաստատ չեն ներում, պատժում են մեզ։ Եվ դրանից երևի հոգեբանորեն ընկճվեցինք, իսկան փորձում էինք, որ դուրս գայինք այս դրությունից, բայց իրոք չստացվեց ու ցավալի պարտություն գրեցինք։ Խաղից առաջ մրցակից թիմի ֆուտբոլիստը եւ մարզիչը ասել են, որ իրենք խաղի բացահայտ ֆավորիտն են։ Խաղադաշտում դա երևաց, որ իրենք ֆավորիտ են ինչ-որ կերպ, եթե չհաշվենք ուղղակի 3 խփած գնդակները, որոնք հիմնականում բախտի գործ ունեին։ Դե ես որպես ֆուտբոլիստ, որպես դաշտում գտնվող, ես չէի ասի, որ այդպիսի ֆավորիտ ու այն հզոր թիմներ, որ մենք ասենք բոլորը ներկայացնում կամ պատկերացնում են, երևի հանդիսականը ավելի գնահատական կտա, ուղղակի 3-0-ի խաղ չէր, ցավալին դրա համար ենք բոլորը ստեղ ել, որ հնարավոր էր պայքարել այս սենց թիմերի դեմ։